Հիմա սարքել եմ քնչարական գոնդով առաջինակին, բարով առաջապետ, որ վրեն կարողանան փորձեր անել, էլի։ Ու հիմա առանձին տվիչներով, առանձին ազդանշաններ ենք ստանում, ու ալգորիթմներ ենք մշակում, որպես եթե դարձվապահ, առաջին նմուշ կարելի ավելի երկար ժամկետում ստանալ ավելի հուսալի ու ավելի լավ մշակված, ինչ որ բան ամբողջ ժամկետներից է կախված։ Ու տարբեր Finansal olarak. Ha, evet.